Սախսինց տաները քանդվեց, թոսուտում են ձեները, ականջիս մեջ ամեջամի։ Պատուանը բացել եմ, ջարդը երեխեքին հանել, դուս եմ գցե։ Ու ընկել եմ, ստեղ գլուխս ծակվեց, չեն կարողացել ինձ հետ բերեն, զորով են հետ բերեն։ Իրանք ինձ խաբել են, ասել են մահացած։ Ես ոնց սկանամ այդ քանը։ Ես չեմ ուզում էլ ապրել, իլուր աշխարհին եմ հայտարում։ Ոչինչ կանցնի, ինչը ոչինչ կանցնի։ Մեռնենք էլի։ Փորձությունների միջով այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներ բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։